loss of vision. Basınmak için miydi? Ha. Duramaz çevirmeni. Virahadı türü çedü yes abra head virahadagan şarjan. Head virahadagan şarjan aysinkin kıjipes mervain. Դերերը չէի կարողանում խմել։ Դերերը թափում էի, խմում էի, թափում էի, խմում էի, թափում էի, խմում էի, 10 րոպե հետո թափում էի։ Արդեն ջղայնանում էի, էլ չէի խմում։ Վերջը մի կերպ այդպես այդ եթե MSF-ի այդ հոգատարությունը չեղներ, ես չէի գեծ, ոչ էլ խմեի։ Որովհետև չէր խմվի, ես ի վիճակի չէի։ Անգամ հոգեբան էի ուզում, որ դեղ նշանակեին, որ ներվերս հանգստանար, չէի քնում գիշերները, դետ հետ վիրահատական շրջաններ էլի, շատ վատ էի։ Ես խմել եմ մոտավորապես այս դեղը, այդ բանը, արդեն 7 տարի խմել եմ, հետ արդեն հանգիստ գիտեմ դրանք, ու ամեն դեղերի բանից էլ գիտեմ իրանց ազդեցությունները ինչը են։ Արդեն անցավ էլի, այդ կողմնակի ազդեցությունները անցավ, ճիշտ է, հմելորդ դեղերը խմեմ էլի, մի քիչ սիրտխարլոց կա, մի քիչ այսպես բանը բժիշկները, բայց դա արդեն դիմադրելի է։ 7 տարի ընթացքում, 7 տարի հիվանդանոց բարգելու ընթացքում ես 8 տարիս եմ եղել տունը, մնացածը եղել եմ 7-6 տարի կեսը հիվանդանոցները, իսկ հիմի ուրախ զվարդ ընտանիքիս է, երեխեքի հետ, դու հարևաններիս է, ապրում ես, կյանք է, մարդկության մեջ ու կեմ մտնիս, ես էլ ճայել եմ, 60 տարեկան եմ, էլ պիտանի եմ մարդկությանը։